հավակնում եք պարլամենտական եւ հատկապես իրավական, այսպես երկրի համար շատ առանցքային հանձնաժողովի նախագահի պաշտոնի։ Ձեր բացման խոսքում այսպես ականջահաճո եւ հուսադրող մի միտք հայտնեցիք, որի հետ հնարավոր չէ չհամաձայնել։ Դուք ասացիք, որ կարևորում եք սահմանադրական արժեքների, կարևորում եք այն հանգամանքը, որպեսզի սահմանադրական արժեքները դառնան իրականություն։ Իսկապես սա հուսադրող խոստում էր։ Եվ դժվար է պատկերացնել, որ իրավական եւ ժողովրդավարական մի երկիր, որտեղ ոտնահարված է հանրային ինստիտուտների միջև տարանջատման սկզբունքները, բայց քիչ առաջ դուք ինքներդ ձեզ հայ առաքելական եկեղեցու համատեքստում բառից բուն իմաստով դուք ինքներդ խախտեցիք ձեր տված խոստումը, հանձնառությունը, որը իրականում պարզապես սահմանադրական պահանջ է։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ սահմանադրության երկու հոդվածով, ինչպես նաև կրոնական կազմակերպությունների ազատության մասին օրենքով երաշխավորված է հայ առաքելական եկեղեցու ինքնավարությունը, ինքնավարությունը։ Սա սահմանադրական սկզբունք է, սահմանադրական կարգ է։ Եվ բոլոր ձեր վարքագիծը, ձեր քաղաքական ուժի իրավական համակարգի վարքագիծը խոսում է մեկ բանի մասին՝ քաղաքական հալածանքներ հայ առաքելական եկեղեցու նկատմամբ։ Ես նաև ձեզ հիշում եմ ձեր շատ թիմակիցների, ընդամենը 2 տարի առաջ օգոստոսի 28-ին, թե ինչ խանդավառությամբ եք դուք մասնակցում Մայր Աթոռի բաց խորանում սրբալույս Մեռոնի օրհնությանը, առաջին շարք, 4 շարքերն էլ ձեր համար են վերապահված։ Եվ հիմա մենք բախվում ենք սահմանադրական կարգի կոպիտ խախտման հետ եւ ոտնահարվում է եկեղեցու, հայ առաքելական եկեղեցու եւ պետության տարանջատումը, հիմնավորված երկու սահմանադրական հոդվածով եւ կրոնական ազատ կազմակերպությունների մասին օրենքով։ Այսպես եք պատրաստվում պաշտպանել սահմանադրական արժեքները Հայաստանում եւ արդյոք դուք այստեղ խնդիր չեք տեսնում։ Շնորհակալ եմ հարցի համար, տիկին Գալստյան։ Սահմանադրության, հա, ձևակերպումներից սկսենք։ Կրոնական կազմակերպությունները անջատ են պետությունից, եւ ինչ է դա նշանակում, տիկին Գալստյան։ Իհարկե դուք հաճախ գալիս եք այստեղից դա մեկնաբանում եք հետեւյալ ձևով, որ դա նշանակում է, որ պետությունը չի կարող խառնվել եկեղեցու գործերին, բայց հարգելի տիկին Գալստյան եւ հարգելի գործընկերներ, որոնք այս թեմայի մասին հաճախ խոսում են, դա նախ եւ առաջ նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը աշխարհիկ պետություն է։ Եւ Հայաստանի Հանրապետությունը կառավարվում է ոչ թե կրոնական կանոններով, այլ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ եւ օրենքներով, եւ որ Հայաստանի Հանրապետության կրոնական կազմակերպությունների, այդ թվում եւ հայ առաքելական եկեղեցու պաշտոնյաները, հա, Սպասավորները։ Սպասավորները, շնորհակալություն հուշելու համար։ Սպասավորները չեն կարող խառնվել քաղաքական գործընթացներին։ Եվ սա իմ մեկնաբանությունը չէ։ Եթե դուք բացեք սահմանադրության մեկնաբանությունները, որոնք որ գրվել են ձեր կողմից շատ հարգված սահմանադրագետների կողմից, այնտեղ շատ պարզ սևով սպիտակի վրա գրված է, որ եկեղեցու անջատ լինելը պետությունից, դա նախ եւ առաջ նշանակում է աշխարհիկ պետություն, որտեղ որ եկեղեցու սպասավորները չեն միջամտում պետական կառավարմանը, պետական գործերին։ Ես հիմա ձեր անկեղծությունը կընդունեի եւ ձեր դժգոհությունը կարող էի համարել անկեղծ, եթե դուք ժամանակին, օրինակ, սաստած լինեիք այն անձին, որը զբաղեցնելով կաթողիկոսի այդ պաշտոնը, օրինակ, որոշում էր, որ պետք է Հայաստանի Հանրապետության վարչապետը հրաժարական տա։ Հետագայում, երբ անձինք, որոնք արքեպիսկոպոսի այդ բանն են զբաղեցնում, դիրքն են զբաղեցնում, որոշեին, որ իրենք պետք է նախաձեռնեն նախ շարժումներ եւ ապա դիմեն ապստամբության։ Այդ դեպքում ես ձեր անկեղծությանը կհավատայի եւ կասեի, որ դուք իրոք մտահոգված եք Հայաստանի Հանրապետության սահմանադրական կարգի պահպանմամբ եւ Հայաստանի Հանրապետությունը կրոնապետության չվերածելու համոզմամբ։ Բայց հիմա ներողություն եմ խնդրում, բայց չեմ հավատում ես ձեր անկեղծությանը։ Շնորհակալություն։ Արձագանք։ Տիկին Ջուլհակյան, ինձ հավատալ չհավատալը մեր անձնական տիրույթում է, բայց Հայաստանում կան օրենքներ, Հայաստանում կա սահմանադրություն, Հայաստանում կա, գործում են կոնվենցիոն սկզբունքներ, որոնցից մեկը անմեղության կանխավարկածն է, որը շատ հեշտությամբ հենց այս պահին դուք ոտնահարեցիք։ Ձեր վարքը քաղաքական մեծամասնության եւ ձեր առաջնորդ Նիկոլ Փաշինյանի վարքը ընդամենը քաղաքական վրեժխնդրություն է, որը այսպես հրավառության ենթարկվեց, երբ որ հայ առաքելական եկեղեցու հոգեվոր առաջնորդը ամենայն հայոց կաթողիկոս նորին Սուրբ Օծություն Գարեգին II-ը ունեցավ քաղաքացիական հոգեվոր քաջություն Շվեյցարիայում հնչեցնելու Արցախի ժողովրդի թե վերադարձի եւ հոգեվոր մշակութային իրավունքների պաշտպանությունը։ Եվ այն բոլոր մեղադրանքները, որ ես հասկանում եմ ձեր քաղաքական թիմի հանգույն հիմա դուք հնչեցնում եք, բացարձակապես ոչ իրավունքի, ոչ հոգեվոր արժեքների, ոչ սահմանադրության եւ ոչ էլ սահմանադրությամբ ամրագրված հայ առաքելական եկեղեցու հազարամյակի բացառիկ առաքելությամբ պայմանավորված քաղաքական վրեժխնդրություն։ Շնորհակալություն, ուրիշ ոչինչ։ Տիկին Գալստյան, հայ առաքելական եկեղեցու դերի մասին խոսակցություն շատ կարևոր խոսակցություն է, իհարկե ես կհամաձայնեմ ձեզ հետ։ Եվ մենք այո պետք է այդ խոսակցությունը այստեղ ունենանք եւ պետք է քննարկենք, թե այդուհանդերձ ինչ դեր պետք է ունենա հայ առաքելական եկեղեցին պետականության պայմաններում։ Շնորհակալություն։